Իդեպ այսօր Վարդաշեն քրեակատարողական հիմնարկից ազատ է արձակվել ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանը։ Հիշեցնեմ, նա մեղադրվում է իշխանությունը յուրացնելուն օժանդակելու և պաշտոնյական կեղծիք կատարելու մեջ և անազատության մեջ էր հոկտեմբեր 21-ից։ Արսեն Բաբայանի պաշտպաններն էլ ասում են, որ առաջադրված մեղադրանքը հեքիաթների ժանրից է, դրա հիմնավոր կասկած գոյություն ունենալ չի կարող, Արաշինյանի դատարանն առանց որևէ անհրաժեշտ պայմանի և հիմքի է Բաբայանին կալանքի վերցրել, որ կալանքը կիրառվում է որպես պատիժ, ավելին, որ նա քաղ բանտարկյալ է։ Այսօր արդեն որոշում է կայացվել Բաբայանի նկատմամբ կիրառված խափանման միջոց կալանավորումը փոփոխելու և նրա նկատմամբ որպես խափանման միջոց անձնական երաշխավորությունը կիրառելու վերաբերյալ։ Ավելի վաղ Հայաստանի գլխավոր դատախազի խորհրդականը Facebook-ի էջում գրել էր, թե ուսումնասիրվել են քրեական գործի նյութերը, նկատի է առնվել, որ նախաքննության ներկապուլում արդեն իսկ կատարվել են անհրաժեշտ քնչական և դատավարական գործողությունների հիմնական մասը, և այս պայմաններում նվազել է վերջինիս ազատության մեջ գտնվելու դեպքում դատավարությանը մասնակցող անձանց վրա անօրինական ազդեցություն գործադրելու և այդ կերպ քննությանը խոչընդոտելու վտանգը։ Իհարկե հաշվի առնվել այն հանգամանքը, որ Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանն ու ազգային ժողովի պատգամավոր Սիսակ Գաբրելյանը դիմում էին ներկայացրել Արսեն Բաբայանի նկատմամբ որպես խափանման միջոց անձնական երաշխավորությունը կիրառելու վերաբերյալ։ Նրանք վճարել են համապատասխան գումարը, այսպիսով Արսեն Բաբայանի նկատմամբ կիրառված խափանման միջոց կալանավորումը փոփոխվել է, որոշում է կայացվել, նա ազատ է արձակվել։ Իդեպ, խոսելով իր նախաձեռնության ու դիմումի մասին, Սիսակ Գաբրելյանն ասել է, թե կալանքը որպես խափանման միջոց պետք է կիրառվի բացառիկ դեպքերում, և դա նաև իրենց քաղաքական թիմի դիրքորոշումն է։ Հետաքրքիր է, թե արդյոք սրանից 22 օր առաջ Արսեն Բաբայանի կալանքը այդ բացառիկ դեպքերից էր։ Հասկանալի է, որ իրավական գործընթացներից ու իրավական փաթեթավորումից զատ հարցն ունի նաև քաղաքական համատեքստ, և ինչպես կալանավորումից հետո, այնպես էլ հիմա, առնվազն հանրային ու քաղաքական որոշ շրջանակների ընկալման մեջ Արսեն Բաբայանի կալանավորումը կապվում էր Սահմանադրական դատարանի և դրա նախագահ Հրաչ Թովմեսյանի շուրջ ստեղծված իրավիճակի, Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնանկությանը հասնելու իշխանության մտադրության հետ։ Սահմանադրական դատարանի շուրջ առայժմ հարաբերական անդոր է, գուցե ուրվագծվում է կոմպրոմիսային լուծումը, թե լռությունը շուտով կխախտվի, առաջիկայում կերևը։ Լավ մնացեք։